բանակիցներ Հայաստանում եւ Սփյուռքում ապրող, էլ ինչ պիտի կանգնի եւ ասի Նիկոլ Փաշինյանը, հա, որ ձեր ողնաշարում այդ գենետիկորեն այդ արժանապատվությունը զատնի, եւ ինչպես այստեղ ամեն օր հավաքվում են հարյուրավոր, հազարավոր քաղաքացիներ, բոլորով հավաքվենք եւ կատարենք Նիկոլ Փաշինյանի վերջի ցանկությունը, հերացնենք նրան իշխանությունից, այս պահին Հայաստանին պետք է նոր բանակցող, պետք է անցումային կառավարություն, Նիկոլ Փաշինյանին, նրա ընտանիքին, քաղաքական թիմին պիտի տրվեն անվտանգության երաշխիքներ, եւ միայն դատարանը պիտի որոշի նրանցից յուրաքանչյուրի, այդ թվում բունկերի, թայֆայի մեղավորության աստիճանը, դա եղել է դավաճանություն, թե եղել է պարզապես լակոտակրատիայի ամեղսունակություն, դա պիտի որոշի դատարանը, դա մենք չենք որոշելու, բայց որ Արցախը հանձնելու հետ հաշվարկը սկսված է, բայց որ մենք այլևս ժամանակ չունենք, որ ժամանակը գնում է րոպեների, օրերի, ժամերի վրա, որովհետև երեկ էլ հիշում եք Ալիևը խոսեց խաղաղության պայմանագրի մասին, ասելով, որ պիտի արագացնել, իսկ օրեր առաջ Թուրքիայի արտաքին գործերի նախարարը եւ նախագահը ըստ էության հասիպի էին գցում Նիկոլին, ասում էին մի քիչ ավելի համարձակ եղեք, հա, մի քիչ ավելի դուխով եղեք, ստեղ կա է դուխով գլխակ, ես առաջարկում եմ Թուրքիայի հետ սերտ կապեր ունեցող կանայք կան խորհրդարանական մեծամասնության մեջ, այդ դուխով գլխարկից տարեք, դրեք մի հատ ձեր Էրդողանի, մի հատ էլ Մևլութ Չավուշօղլու գլխին, այսինքն շատ պարզ բանաձևում, կամ Նիկոլ Փաշինյանը մնում է իշխանության, որի արդյունքում մենք կորցնում ենք Արցախը եւ Հայաստանը, կամ հերացնում ենք Նիկոլ Փաշինյանին իշխանությունից, ընտրությունը ձերն է, սիրելի հայրենակիցներ, Նիկոլը իշխանության եկել է ժողովրդով, Նիկոլը իշխանությունից պիտի հեռանա ժողովրդով։